Բարև, Տարին Հոբելյանական է աշխարհահռչակ, քանդակագործ, գեղանկարիչ, գրաֆիկայի վարպետ, տարածական նկարչության հիմնադիր եւ որ ամենակարևորն է եռաչափ պատկերի գաղափարը դեռևս 1920-ական թվականներին միջազգային հանրությանը ներկայացրած Երվանդ Քոչարի համար։ Քոչարի մոլորակում ենք թանգարանում ձեզ եմ ներկայացնում մեծագույն արվեստագետի մտածողությունը սինթեզված գեղանկարչությամբ ու խոհափիլիսոփայությամբ։ Նմանապես Արցախի հանրայինի եթերում մենք պատմելու ենք Մեծն Քոչարի մեծանուն հայի մասին, հոբելյանական տարի Քոչարի համար, համայնքայության համար։ Կարծում եմ շրջագայության կամ ծանոթացման ժամանակ Քոչարի հետ հատկապես շեշտվում այն համարվում, որ Քոչարի հայրը եւ հայրը եւ մայրը երկուսն է, իսկ մենք տեղափոխվեցինք Թիֆլիս Մինչ Քոչարի ծնունդը, որովհետև Թիֆլիսը այդ տարիներին հայրի համար մշակութային եւ կրթական կարևոր կենտրոն էր, բայց ինքը իր ծնողները ապրել են Շուշիում, եւ մայրը եւ հայրը։ Ասեմ, որ հայրը գինեգործ էր, նույնիսկ եղբայրը գինեգործների գիլդիայի նախագահ է եղել, իսկ մայրը տնային տնտեսուհի էր։ Քոչարը ուներ երկու քույր, որոնք ամեն մեկ ունեցան շատ հյուրահատուկ եւ հետաքրքիր ճակատագրեր, իսկ ինքը ծնվեց արդեն Թիֆլիսում 1899 թվականին։ Մինչ Քոչարի Թիֆլիսյան, Երևանյան եւ հատկապես փարիզյան կյանքի այս ստեղծագործական հետապրելին դառնալը կուզենայի նաեւ այսօր ընտանիքի մասին խոսել։ Ովքեր են այսօր Քոչարի ժառանգությունը ներկայացնում կամ պատմում հանրությանը։ Դե ինչպես արվեստագետներից շատերը, Քոչարը ևս շատ հետաքրքիր, ինչ-որտեղ շատ դրամատիկ նաև անձնական կյանք է ունեցել, եւ մենք վարակցելուների նույնպես որոշ դրվագներ անգամ ներկայացնում ենք։ Այսօրվա դրությամբ ասեմ, որ ինքը ուներ 3 որդի, որոնցից մեկը ցավոք մահացել է, այժմ կան երկուսը, մեկը կինոռեժիսոր Ռուբեն Քոչարն է, մյուսը ճարտարապետ Այգազ Քոչարը, իմ հայրը։ Ես թորնուհին եմ, իմ ծնողները ունեն միայն ինձ, Ռուբեն ունի հիմա փոքրիկ աղջիկ, մի տղա, որը ապրում է Միացյալ Նահանգներում հիմա, իսկ այդ մահացած տղան էլ ուներ մեկ աղջիկ։ Երրորդ հարստությունն է Քոչարի։ Չէ, երրորդ չէ, չորրորդ, որովհետև Փարիզում ամուսնացել է 20-ական թվականներին մի շատ շիրունիկ եւ հետաքրքիր աղջկա հետ Վարդենի։ Ցավոք նրանք եւ երեխան, որ դուստր ունեցան եւ թոքախտից մահացան։ Դուստրը 2 ամսական էր, կինն էլ աղջիկն էլ մահացան եւ ինքը բավական ծանր է տարել այդ կորուստը։ Բայց 30-ական թվականներին նորից ամուսնացել է Փարիզում Էլինե Օհանյան անունով մի աղջկա հետ։ Սարսափելի պատմություն, երբ ինքը վերադարձավ 1936 թվականին Հայաստան, այդ աղջիկը ուներ որոշ բժշկական խնդիրներ, առողջության հետ կապված եւ իրեն չուղեկցեց։ Եվ հույս ունեի, որ անպայման Քոչարը գա Հայաստան, իրեն պետք է հրավիրի նույնպես Հայաստան։ Ցավոք Քոչարը հայտնվեց Ստալինյան բռնապետական ռեժիմում եւ հասկացավ, որ նրա հրավիրելը կլինի մահացու վտանգ, կսպառնա երկուսին էլ, եթե այդ Եվ այլևս նրանք չհանդիպեցին, Քոչարի նամակները չէին հասնում Մելինեին, Մելինեն չէր կարողանում կապվել Քոչարի հետ եւ Մելինեն ինքնասպանել հետագայում։ Քոչարը հայտնվելով Հայաստանում մի այսպիսի կարճատև շիրային պատմություն է մի կնոջ հետ, որից ունենում է այդ մի տղային, իսկ 46 թվականին ամուսնանում է արդեն իմ տատիկի հետ, Մանիկ Մկրտչյան Քոչարի, ով եւ այս թանգարանի հիմնադիրն էր, ով իր ամբողջ կյանքը եւ եռանդը ծառայեցրեց, որպեսզի Քոչարի անունը հնարավորինս ճանաչելի եւ նշանավոր դառնա, ներգրկումով հիմնադրեց այս թանգարանը եւ 1-2 ամիս անց մահացավ։ Սա Քոչարի անձնական կյանքի դրվագներն են, շատ անձնական։ Իհարկե մենք կխոսենք այսօր Քոչարի ժառանգության մասին, բայց նաև շրջելով թանգարանում ես կուզենայի առանձնացնենք հիմա այս պահին մենք որ սրահում ենք։ Գրաֆիկայի սրահում ենք։ Ասեմ, որ
որ արվեստի տեսաբանները, քննադատները բաժանում են Քոչարի ստեղծագործական ժառանգությունը 3 շրջանի՝ Թիֆլիսյան, Փարիզյան եւ Երևանյան։ Բայց միևնույն ժամանակ Քոչարին նմանեցնում է նաև իտալական վերածննդի ժամանակաշրջանի արվեստագետներին, քանի որ ինքը կերպարվեստի տարբեր ուղղություններում մեզ թողել է գլուխգործոց աշխատանքներ։ Օրինակ, այս շարքը մենք ասում ենք սեխոնի ստեղծագործություններ, սա շատ յուրահատուկ են, քանի որ տարածականության խնդիրը իրեն շատ հետաքրքրել է եւ ինքը գտել է այս ճանապարհը սեխմով գործեր ստեղծելով հարցության վրա պատկերել մեզ տալ տարածականության տպավորությունը։ Տիկին Քոչար, մենք հիմա Կոմիտասի դիմանկարի առաջ ենք կանգնած եւ Կոմիտասը այսքան լուսավոր, այսքան կենսախինդ, շատ հազվադեպ է հանդիպել։ Ասենք չի հանդիպել։ Այո, չի հանդիպել։ Կարծում եմ նաև պայմանավորված է նրանով իր անձնական հուշերով։ Հա, ասեմ, որ այդ պաշտամունքը Կոմիտասի հանդեպ ձևավորվել էր դեռ պատանեկության տարիներից, քանի որ Քոչարը սովորել էր Ներսիսյան դպրոցում, այդ տարիներին Կոմիտասը իր 100-ից ավել այդ տղաների երգչախմբով այցելել է Ներսիսյան դպրոց եւ համերգներ տվել երեխաների համար, այսինքն այդ տպավորությունը դեռ իրեն ուղեկցել է տարիներից, իսկ ճակատագրով պայմանավորված էլ պետք է այնպես ստացվեր, որ 1935 թվականին Կոմիտասը վախճանվեց Փարիզի Վիլեժուիվ քեբուշարանում եւ Քոչարը վերադառնում էր 36-ին Հայաստան, եւս 1000-ից ավել այլ մտավորականների հետ միասին նրանք ուղեկցում էին Կոմիտասի աճյունը Սինեյա Շոքենավով Մարսելից Բաթում։ Այդպես որ այդտեղ է եղել Քոչարի կյանքում Կոմիտասին արժվող դրվագ որպես, բայց նա մեզ պատկամել է հիշել այսպիսի այո, Կոմիտաս։ եւ նաեւ այս նկարում կա շատ յուրահատուկ խորհրդանշական այսպես կետեր եւ Քոչարի խոսքն էր, որ արվեստում երկրորդական ոչինչ չկա եւ ինքը իր սիմվոլիկայով, իր խորհրդանիշներով շատ բաներ է պատգամում անգամ այս նկարում։ Իր յուրաքանչյուր ստեղծագործության մեջ պետք է գտնել այդ գաղտնագրերը եւ այս նկարում եւս կա Կոմիտասի ձեռքը հենված խաչքարին։ Այսինքն այս փոխանցվում է մեզ այն պատգամը, որ խաչքարը մաքուր հայկական խորհրդանիշ է, իսկական, եւ նա հենվել է խաչքարին ոչ թե որ հենարան ունենա, այլ իր ամբողջ ստեղծագործությունը, իր ամբողջ երաժշտությունը հիմքով իր հիմքում ունի մաքուր հայկական արմատներ եւ իր ողջ ստեղծագործությունը հիմնվում է հին հայկական կուլտուրայի վրա։ Մենք այսպես կարող ենք երկար խոսել Տիկին Քոչար, որովհետեւ յուրաքանչյուր ստեղծագործության մասին շատ մեծանուն հայերի հետ երբ ճանապարհին Մոսկվայում հանդիպում է Տերյանին, այլ չեմ խոսում փարիզյան տարիների մասին, Թիֆլիսյան, չգիտեմ, մենք թերթում ենք, ծանոթանում ենք Քոչարին, բացում են նոր բացահայտումներ, նոր էջեր, հաջորդ հաղորդումների ժամանակ կփորձենք բացահայտել այլ էջեր, որովհետեւ երբեմն պետք է կանգն առնել այդ ինֆորմացիայի առումով յուրացնելու համար, բայց մեր հույսն է, որ ամեն դեպս մեր այցելուները կշարունակեն պրոպագանդել Քոչարի արվեստ աշխարհով մեկ եւ այդպես կդառնան յուրահատուկ մունետիկներ, հա, մենք այդպես ենք ասում, թանգարանի բարեկամներ, որոնք կշարունակեն մեր առաքելությունը աշխարհով մեկ։ Շարունակենք։ Տարածական նկարչության հիմնադիր եռաչափ պատկերի գաղափարը, որ այսօր ամբողջ աշխարհը դրանով է առաջնորդվում, դեռ 1920-ականներին է Քոչար ամբողջ աշխարհի միջազգային հանրությանը ներկայացրել։ Իհարկե այդ մասին ես կուզենայի խոսել նորարար Քոչարը եւ Քոչարի ուղերձները աշխարհին այսօր։ Նշեմ ձեր խոսքի շարունակություն որպես, որ
Ինքը 1936 թվականին ստորագրում է մանիֆեստը դիմացիոնիզմի, որտեղ հաստատվում էին արվեստի զարգացման նորագույն ուղղությունները, ավելի ճիշտ նորագույն սկզբունքները արվեստի զարգացման ուղղված, քանի որ այս մանիֆեստը ձևավորվեց, երբ գիտության բնագավառում տեղ ունեցան այդպես նորագույն հայտնագործություններ, կենսաբանության, քիմիայի, ֆիզիկայի, մաթեմատիկայի ասպարեզներում, եւ մարդկությունը հասկացավ, որ ամեն ինչ բոլորը ուղղությունները բացարձակ չեն եւ կարելի է ընդլայնել մարդկության տեսականը մանրադիտակների, աստղադիտակների շնորհիվ, ինչը մեծ պայթյուն առաջացրեց նաեւ արվեստագետների շրջանում։ Քոչարը ստորագրեց այս Ալեքսանդր Կալդերի հետ, Հանս Արպի, Ռոբերտ Դելոնեի, Վասիլի Կանդինսկու, Մարսել Ջուշանի, Երվանդ Քոչար-120 եւ ելի շատերի հետ, որոնք այս բոլոր անունները այսօր ցնդում են աշխարհում մեկ եւ այստեղ ունեն եւս երկու նախադասություն իր ուղղությունների գաղափարները ազդարարող այդ մանիֆեստում բավական է ուղղակի հայացք նետել այս մանիֆեստը ստորագրողների ցանկին, որպեսզի հասկանանք ոչ միայն ժամանակի ավանգարդ արվեստը կերտողների ընտրանին վերակշկի առջև խառնի, այլև Քոչարի արվեստի տեղիներ այդ ժամանակի մեջ նրանց շարքում։ Թվականին, բայց ինքը արդեն 1925-26 թվականներին ձեռնարկել էր իր նորարարական գաղափարների իրականացման ուղղված փորձական ստեղծագործություններ եւ 1928 թվականին Վանլեեր ցուցասրահում ունենում է անհատական ցուցահանդես միայն տարածական նկարների ցուցադրման։ Կոմպիտու կենտրոնում պահվում է 3 ստեղծագործություն, որոնցից մեկը տարածական նկար, մեկ գեղանկար եւ մեկ գրաֆիկական էջ։ Սրանք այս 4-ը, որ թանգարանում ներկայացված են, ստեղծվել են Ստալինի մահից հետո 60-ական թվականներին, որտեղ այդ ընթացքում ինչ նրա մահը ստիլում է սոցիալիզմի ժանրը, եւ արգելված էր մոդեռն մտածողությունը, եւ Քոչարն շատ խորթ էր այդ ժամանակին իր արվեստով, եւ ինքը ստեղծել սրանք մահից հետո։ Խորթային ժամանակներում արվեց ամեն ինչ, որ անունը չդուրս գա երկրի սահմաններից եւ այդպես աստիճանաբար իր անունը իսկապես դուրս մնաց տեղեկատուներից, միջազգային կամ այդպես կարևոր ինֆորմացիոն բնույթի տեղեկագրերից։ Եկավ բանտարկվեց, բայց կարելի է ասել ինքը ազատագրեց ազգային մտածողությունը, որովհետև շահեց Հայաստանը այդ տարիներին երբ ամենազգայինը փակի տակ էր, Քոչարը Վարդան Մամիկոնյան, Սասուցի դամի, նկարազարդում այդ քանդակները իսկապես մենք երբեմն իսկապես այդ կարդում ենք մեն այդ թոշագրերի նկարագրած կերպարը Քոչարի կամ նայում ենք ստեղծագործությունները, այնտեղ չենք տեսնում ընկճված ոգի։ Իսկ իրեն ճիշտ ասած համարում ենք հենց ազգային զարթոնքի ռահվիրահներից, որովհետև այս ազգային բնաջնջող հասարակարգում երբ հայտնվեց 36-ին վերադառնալով Հայաստան, մենք հասկացա, որ ազգին ոչնչացնում են հենց իր հոգևոր արմատներից գտելու շնորհիվ, իսկ այս ամենն էլ հասկացավ, քանի որ շատ բարձր եւ հայեցի կրթություն էր ստացել Էսքիզներ դպրոցում եւ դա հենց այնպես չէր, այդ կրթությունը տեղյակ էր մանրամասներին, ինչպես են ազգերին ոչնչացնում։ Եվ փորձեց իր ամբողջ էներգիան բնականաբար անդրադառնալ այն պերսոնաժներին, այն կերպարներին, որոնք կամ համամարտկային են, կամ հայերի համար հավաքական ազգային ինքնագիտակցությունը դարձնող, պատմական հիշողությունը պահպանող, եւ մենք այդ ստեղծագործություններին անվանում ենք ողջ ասպետներ։ Քոչարի մասին հատկապես նաև առանձնացնում են հայ-ֆրանսիական մշակույթը եւ հայ-եվրոպական մտածողությունը գլոբալ առումով։ Իր ժառանգությունը դա պատկանում է ոչ միայն հայկական մշակույթին, այլ եվրոպական, եւ այդ համատեքստում իսկապես շատ յուրահատուկ օղակ է հանդիսանում հենց հայ-ֆրանսիական միջմշակութային փոխհարաբերություններում։ Իսկ արտասահմանցի այցելուները, որոնք սովորաբար շրջել են աշխարհով մեկ եւ տեղեկացված են աշխարհի տարբեր թանգարաններում պահվող
այսպես գլուխգործոց ստեղծագործություններին, իրենք Հայաստան այցելելիս ու այս հանկարծ այս թանգարան մտնելիս իրենց համար բացահայտում են մի իրենց համար շատ ընկալելի մի պերսոնաժի եւ շատ զարմանում են, որ Հայաստանում են դա բացահայտում եւ իսկապես ապշում են, երբ տեսնում են համամարտկային արվեստի ներկայացուցիչի, որոնք իրենք տեսել են, արդեն ծանոթ են այլ թանգարաններ այցելելուց հետո։ Եվ Քոչարը անմիջապես գրավում է իր տեղը այդ պատկերացումներում նրանց եւ մեզ ամենափաճ հաճելի է տեսնել մարդկանց աչքերում այդ կայծկլտոցը, ոգևորությունը, երբ իրենք իսկապես այդ բացահայտումները անում են։ Ասում են, որ ինքը շատ զարգացած էր, շատ խորը տեղեկատվության եւ ինտելեկտի գրող էր եւ դա չէր կարող չանդրադառնալ իր ստեղծագործության մեջ։ Անչափ հետաքրքիր գրադարան ուներ, որոնք մի քանի հատոր այստեղ մենք փորձում ենք ներկայացնել, ցավոք մեր թանգարանի տարածքը չափազանց փոքր է այսօր, եւ մենք շատ խիտ ենք ներկայացնում մեր ստեղծագործությունները, սովորաբար աշխարհում մեկ ստեղծագործություն կգրավեր մի հսկայական տարածք եւ դահլիճ եւ շատ ավելի համահունչ ժամանակակից մեթոդներով կներկայացվեր, մենք այստեղ շատ խտացված դա փորձում ենք ներկայացնել 120-ամյակ, ի վերջո շատ պատասխանատու տարի է, հանրահռչակել Քոչարին, նորովի, նորարար Քոչարին։ Դա մեր առաքելությունն է, ճիշտ ասած, եւ անգամ այս թանգարանի յուրաքանչյուր աշխատողի հիմնական զբաղմունքը կամ նպատակը պետք է լինի նրան հնարավորինս ավելի ռոպագանդելը եւ ներկայացնելը։ Եվ կարծում եմ յուրաքանչյուր Եվ այո, եւ կարծում եմ, որ մեր ճիշտ ռազմավարության արդյունքում պետական աջակցության եւ մեր ճիշտ ուրեմն համատեղ աշխատանքի արդյունքում մենք պետք է այս անունը սարքենք Հայաստանի բրենդներից մեկը, որը ինքը իր անվամբ նվաճել է եւ ես միշտ ասում եմ, որ պետք է Հայաստան այցելեն միայն Քոչարի թանգարան այցելելու համար կամ նրա քաղաքային քանդակը տեսնելու համար։ Դա արդեն հիմք պետք է հանդիսանա Հայաստան այցելության համար։ Այսօր նաեւ շատ արդիական է խոսել քաղաքային մշակույթի մասին եւ այստեղ որ նորից Քոչարն է գալիս։ Քաղաքային մշակույթի ներդաշնակությունը, քանդակը քաղաքային միջավայրում։ Թանգարանի հիմնադիր, ինչպես ասեցի, Մանիկ Մկրտչյանի ջանքերով, հետագայում նաև արդեն իմ մոր, ով հետագայում դարձավ թանգարանի տնօրեն եւ որդիների նույնպես աջակցությամբ մենք քաղաքին նվերներ արել ենք արդեն։ Տիկին Մանիկի շնորհիվ տեղադրվեցին եւ Սասունցի Դավիթը, եւ Վարդան Մամիկոնյանը, եւ Կիբեռնետիկայի Մուսան, եւ Կոմիտասի արձանը Էջմիածնում, իսկ արդեն 2000-ական թվականներին Մելամաղձություն քանդակի 4 անգամ մեծացված օրինակը տեղադրվեց ՆՓԱԿ-ի առջև, իսկ վերջերս 2011 թվականին 9 թվականին կարծեմ Բիբլիական Դավիթի 5 անգամ մեծացրած տարբերակը տեղադրվեց ազգային ժողովի բակում, որպես բռնության հոկտեմբերի 27-ի զոհերի հիշատակի կապակցությամբ։ Կարելի է այսպես շոշափել քանդակը։ Չէ, քանի որ ինքը բնօրինակն է, էներգետիկայի առումով զգալ Քոչարի։ Իսկ ինչպիսին էր նա արվեստանոցը։ Ինչպես ժամանակակիցներն են հիշում եւ գրում, ինքը շատ մտերիմ էր երիտասարդների հետ եւ իրեն էլ շատ սիրում էին երիտասարդ արվեստագետները, ընդհանրապես երիտասարդները, քանի որ ինքը հանդես էր գալիս ոչ միայն որպես ուսուցիչ, այլ նաեւ միշտ արտահայտում էր իր կարծիքը առանց մտածելու, առանց խորհելու, թե դա ինչ հետևանքներ կունենա։ Եվ ինքը այդպես 50-ական, 60-ական թվականների նկարիչների սերնդի համար շատ այսպես ուղեցույց դարձավ։ Շատ հայ նկարիչների համար չափը Քոչարն է։ Այո։ Ոչ միայն նկարիչների, քանդակագործների, հենց այդպես էլ գրում են, որ մի քանի սերունդ կայացան նրա այդ թողած լույսի ազդեցության ներքո։ Լուր էր աշխատում, եւ միշտ արվեստանոցի դուռը բաց էր, ասում են, եւ անցնողները կարող էին հանգիստ մտնել, նայել ինչպես է աշխատում, շրջել արվեստանոցում։ Իսկ ինքը ասում են, որ տարբերվում էր մնացյալ քաղաքացիներից շատ յուրահատուկ պահվածքով, շարժուձևով եւ ներքին եւ արտաքին հոգեկերտվածքով։ Շատ հետաքրքիր զրուցակից էր, ասում են, եւ նրան կարելի էր լսել առանց հոգնելու եւ հագենալու։
Ասում են նաև շատ զսպված էր գնահատականներում, եթե չարախոսում էին ինչ-որ Եթե չարախոսում էին, բայց ինքն էլ շատ առատաձեռն էր, անգամ երբեմն էլ շատ էր գովում սկսնակ նկարիչներին, փորձելով նրանց քաջարել, ոգևորել, անպայման եւ այդպես էլ ասում էր, որ եթե զգում եմ, որ կա մի կայծ, հնարավոր է պետք է անել, որ նա շարունակի աշխատել եւ չհիասթափվի։ Իսկ այսօր Քոչարի թանգարան այցելում են երիտասարդ նկարիչներ։ Մեզ համար էլ շատ ոգևորիչ է, որ երիտասարդները չափից շատ են այցելում, հատկապես վերջին տարիներին։ Իսկ այս տարի մենք այդ հաշվարկները շատ յուրահատուկ ցույց տվեցին, որ զորաբար թանգարանային գիշերը, ինչպես գիտեք, բաց է, համաեվրոպական ակցիա է, որ թանգարանները անվճար մինչև կեսգիշեր աշխատում են, եւ այս տարի հաշվարկները ցույց տվեցին, որ մեզ այցելել էին ավելի շատ երիտասարդներ, քան տարիքով մարդիկ։ Մինչև այս մի քանի տարիները հակառակ Համենայնպես ինչ որ տոկոսային հարաբերությամբ հակառակներ են։ Ինչու՞ է սա պայմանավորված թանգարաններն են նոր մտածողությամբ առաջնորդվում, թե Քոչարը վերադարձվում է մեզ։ Ես կարծում եմ այդ դրանք համատեղվում են, քանի որ թանգարանները այսօր իհարկե համահուն չեն շատ այսօր արդիական սկզբունքներին, իրենք փորձում են դուրս գալ իրենց սահմաններից եւ դա նորմալ արդեն գործելավոճ է դարձել բոլոր թանգարանների համար, բոլոր ժամանակակից իրենց ներկայացնող թանգարանների համար եւ հնարավորինս ավելի մարդկանց ընկալելի, մատչելի դարձնել իրենց անելիքը եւ ասելիքը։ Եվ միևնույն ժամանակ Քոչարն է շատ նորարար մինչև այսօր էլ, ինքը ինչքան էլ որ լինի դասական, համենայն դեպս չափից դուրս նորարար է համարվում, եւ գալիս են այս տարածական նկարների առջև էլի ապշում են, որ դեռ դարասկզբին արդեն ունեցել է այս տեսլականը։ Իհարկե դիմանսիոնի մանիֆեստը եւ տարածականությունը ամբողջացնող այս նկարները նաեւ հուշում են, որ կարևոր է խոսել այն ցուցադրությունների մասին, որ Քոչարը ունեցել է հատկապես Փարիզյան շրջանում, հատկապես կարևոր է նաեւ առանձնացնել, որ մեծանուն նկարիչներ, գեղանկարիչներ էին ցուցադրվում եւ առաջին շարքերում Քոչարն էր, բավական ասել ու նշել Պիկասոյի անունը։ 5 անհատական ցուցահանդես է ունեցել Փարիզում եւ նաեւ մասնակցել բազմաթիվ միջազգային նշանակություն ունեցող ցուցահանդեսների եւ մեծագույն վարպետների հետ, ինչպեսիք են եւ Պիկասոն, եւ Մատիսը, Միրոն, Մոդիլյանին, մենք այստեղ ներկայացնում ենք այդ հազվագյուտ վավերագրերը եւ հենց այնպես չի են խոսքերը, դրանք ամրագրվում են փաստացի վկայություններով, ներկայացված են նաեւ թանգարանում հազվագյուտ փաստաթղթեր այդ մեծությունների հետ Քոչարի ունեցած փոխառնչությունները ներկայացնում եւ նաեւ արվեստաբանների կարծիքները Քոչարի արվեստի մասին եւ նշեմ միայն մի փաստ, որ 1924 թվականին Քոչարը մասնակցեց իր առաջին խմբակային ցուցահանդեսին Աշնանային սալոնում, որը կազմակերպվում էր Գրան Պալեյում, դա այսօր էլ հսկայական մի շենք է, մի շինություն է եւ հսկայական տարածք ունի, որին մասնակցում էին մոտ 2500-ից ավել նկարիչներ։ Մենք ես չեմ ասում 3-4 հազար, դրանք իսկապես շատ են եղել, մենք ընդհանրապես նշում ենք 2500-ից ավել, բայց նկատել այդ 2500 նկարչի մեջ Քոչարին եւ անմիջապես ցուցադրությունից հետո գրել իր մասին, դա պետք էր արժանանալ այդ նկատվելուն արվեստաբանների կողմից։ Եվ ինքը այնտեղ ներկայացավ 2 ստեղծագործությամբ, որոնցից մեկը այսօր ցուցադրվում է մեր թանգարանում, մյուսի վերատպությունն ենք ներկայացնում, բայց ուրախությամբ պետք է ասեմ, որ այն դեռ գտնվում է Հայաստանում, մասնավոր հավաքածուում։ Մեկը հարությունը Սուրբ Ղազարոսի հարության պահն է նկարված, իսկ մյուսը Քրիստոս եւ Մարիամ Մագդաղենացին, այդպես է կոչվում, սրանք բիբլիական սյուժետներով արված ստեղծագործություններ են, բայց էլի ներկայացնում են համամարտկային հարցեր։ Մոտապես այդ թվականներին է արվել նաև ընտանիք սերունդները, որի բնօրինակ այսօր գտնվում է ազգային պատկերասրահում Երևանում, եւ էլի յուրահատուկ ստեղծագործություն է 25 տարեկանում արված, 25 թվականին։ Եվ կարծում եմ Տիկին Քոչար այս կտավը թե բնօրինակը չէ, բայց ինքը ամբողջությամբ դիմանկարային առումով եւ գույնի եւ գաղափարի առումով հենց ամբողջացնում այն չափման միավորը, չափանիշը, սանդղակը, որ սերունդների համար հենց չափը Քոչարն էր։ Դե այդպես ասում են, որ ազգերի մշակութային ինքնության համար շատ կարևոր են ականավոր մարդիկ, որոնք գրում են այդ ազգի գաղափարախոսությունը եւ հոգին, եւ այդ մեծությունների դիապազոնով էլ հենց որոշվում է այդ ազգերի ներդրումը կամ այն ժողովրդի ներդրումը մարդկության պատմության գանձարանը։
Այցեքարտն է սա մեր։ Եվ կարող ենք նշել շատ անուններ, ասենք Կոմիտաս, Փափազյան, Խաչատրյան, Թումանյան, Չարենց, որով կարող է Երվանդ Քոչար, որով կարող է ապարտանալ յուրաքանչյուր քաղաքակիրթ ազգ։ Իսկ ինչ էր լսում Քոչարը, որովհետև հաղորդում ամբողջացնելիս ես հաստատ այդ երաժշտությունը կուզեմ, որ ինձ ուղեկցի։ Ինքը նշում է Բախի անունը, իր հուշերում, եթե ինչ-որ մի անդրադարձներ կան, Բախի անունն է առանձնացնում, մենք դա ունենք որպես վկայություն։ Կոմիտաս քանդակելիս էր լսել Բախ։ Չէ, Կոմիտաս քանդակելիս ինքը այդպես ինձ իր խոսքը կա, մենք դա շուտով տեղադրելու ենք մեր ցուցադրությունում, դա սպասվում է սեպտեմբեր ամսին, քանի որ նշվում է Կոմիտասի 150-ամյակը եւս եւ դրա կապակցությամբ, քանի որ ինքը ստեղծել է նաեւ Կոմիտասի դիմանկարը եւ քանդակը Էջմիածին քաղաքում, մենք այդպես մի ինտերակտիվ ցուցադրություն ենք անելու, իր խոսքերը մեջ բերելով եւ կոնկրետ նկարի եւ քանդակի համար ասում էր, որ այն նայելիս Կոմիտասի իմ կերպարին մարդկանց մեջ պետք է հնչի քելեցոլերը Կոմիտասյան։ Տիկին Քոչար 35-ամյակը թանգարանի բացման նոր քայլերից է եւ Քոչարը դեպի նոր սերունդ տանելու ծրագրերն են։ Հա, ունենք այդպիսի նախաձեռնություններ եւս, բացի մանր այդպիսի մեր ցուցադրությունը արդիականացնող միջոցներից, մենք նաեւ անցած տարի ստացանք մի շատ յուրահատուկ դրամաշնոր մշակույթի նախարարությունից, ճիշտ ասած մեզ համար էր դա անակնկալ, առանձնապես չէինք սպասում, բայց ստացանք, հիմա պետք է իրականացնենք եւ ճիշտ է ավելի ուրախ կլինեմ դա ներկայացնելիս արդեն պատրաստ ծրագիր իրականացված ներկայացնել, բայց համենայն դեպս պետք է նշեմ, որ իսկապես նորագույն տեխնոլոգիաներով Քոչարին ներկայացնելու մի փորձ ենք կատարելու, որը ոչ միայն ժամանց կապահովի մեր հայցելուների համար, ինչից ես ճիշտ ասած մեծ մասամբ խուսափում եմ, միայն ժամանցային ինչ-որ նորամուծություններից, այլ նաև կընդլայնի թանգարանի տարածքը, որը թվում է շատ փոքր է, ոչ թե թվում է իսկապես փոքր է, այլ հնարավորինս կընդլայնի այդ տարածքային հնարավորությունները եւ նաև ցուցադրվող նյութերի դիապազոնը կընդլայնվի։ Գուցե այցելություն ունեք դեպի Արցախ, ինչ որ մի կուզեինք իհարկե ցուցադրվել։ Անպայման դա մեր այսպես առաջիկա ծրագրերում կա։ Մանավանդ Շուշիում կերպարվեստի թանգարանը կա, բայց մենք ավելի շատ հակված ենք այսպես կրթական ծրագրեր իրականացնել երիտասարդների շրջանում եւ ունենք որոշակի այդպես ծրագրեր։ Այո։ Բայց դա նաև որոշակի աջակցության կարիք կա, եթե դրանք իրականանան, իհարկե մենք միշտ պատրաստ ենք։ Կարծում եմ սա կարևոր հարթակ է, հրաշալի, նաև համապատասխան գերատեսչությանը եւ մարդկանց, ովքեր կլինեն աջակից, որպեսզի Քոչարը գնա ծննդավայր։ Համենայն դեպս մեր աշխատակիցները անչափ բաց են, անչափ ուզում են եւ պատրաստ են իրականացնել այդ առաքելությունը։ Ամբողջացնել մի եթերաժամում Քոչարին անհնար է, բայց ես կարծում եմ դուք սիրով նաև առիթ է հրավիրելու մարդկանց, ովքեր կլինեն Երևանում, գալ այցելել Քոչարի թանգարան, երկխոսել Քոչարի հետ։ Մենք անում ենք մեր հնարավորը ներկայացնելու այս արվեստագետին եւ մեր հանրությանը եւ արտասահմանցիներին եւ անչափ ուրախ կլինենք Արցախից էլի հյուրընկալել մեր հայրենակիցներին։ Ես անձնական այսպես մոտեցումներ, չգիտեմ ինչպես ներկայացնեմ, բայց դա չգիտեմ ինչպես է փոխանցվել, բայց միշտ ունեցել ենք յուրահատուկ վերաբերմունք արցախյան ժողովրդի հանդեպ եւ մեր որին շնորհակալություն ենք հայտնում, որ իրենք այդպեսին մնացել են դարերի վեր, պահպանել են հայի տեսակը եւ այդ ինքնությունը։ Ես ինքս մեր ընտանիքում երբեմն փորձում ենք էլի ոգևորվել ձեր ուժով։ Կարծում եմ Քոչարը հենց նույն տեսակն է, որովհետև չի կոտրվել, չի ընկրկել եւ գործերը նույնիսկ շատ հասցեական եւ ժամանակից առաջ հենց դրա մասին են խոսում այդ արցախյան գենը, որ դուք դա նկատեցիք։
Մենք մեծ սիրով կշարունակենք պատմել Քոչարի մասին, առաջիկա ձեր բոլոր ծրագրերն ու նախաձեռնությունները կլինեն մեր ուշադրության կենտրոնում։ Կուզենք գտնել այլ մանրամասներ Շուշիում իր հարազատներին, իր որոշ մասունքներ, եթե կարելի է այսպես ասել, որովհետև չունենք որևէ տեղեկատվություն եւ ինֆորմացիա։ Մեր բարեկամները, ովքեր ապրում են Թիֆլիսում, նրանց մոտ էլ գծկտուր է տեղեկատվությունը եւ եթե ինչ որ կհայտնվեն հստակ, փաստագրական տեղեկություն ունեցողներ, մենք ամեն ուրախ կլինենք նոր բան հայտնաբերել։ Շնորհակալություն համագործակցության համար։ Հաջողություն։